Let's see. Jetzt die Reine. Das ist ein neuer Zeit. Komm, ich hab Regisseurin, hat was. Jetzt nur ein Foto. Et Marto. Jetzt Galice in Chormeka mit Atarerov Username und Jinjuma. Was mit die Pinka Zatchi? Ah, Zatchi, es ist ein Masselver Zatchi. Et Marto ne Karet Chelimi. Marto hat was ne Chitestes und Massenakartum. Et Foto Chelimi. Der Rodi Kanonakarka wurde ja selbst eine Karriere hergenagt und Chess. Ես հետ վապարտությանեկարը ազատ արտունակ դիտակ չի, հա, իպես Վիկիպեդիա է բովանդակությունը, այնտեղ շատ սահմանափակ դեպքերում կարելի ապտագործել այլ ձեր տեսանութեր։ Այսինքն կոնկրետ հետ մարդկանց դեպքում դիմանկարների դեպքում դու կարող ես միայն իրանց ֆոտոն դնել, եթե իրանք մահացած են։ Եթե ինքը մահացած է, դու էլ իրեն չես կարող ֆոտո անել։ Իսկ եթե ինքը կենդանի է, տեխնիկապես հնարավոր է գնալ իրան ֆոտո անել։ Բայց ինչի՞ եք կփել այնտեղ վեր բան, նշես ազատա թե անազատ։ Հա, դա անազատի տակ էլ գրած է կարդացեք ծանոթակարգը։ Տեսեք որ դեպքերում կարելի է նոր օգտագործեք, ոչ գրած, որ ինչքան անազատ պատկեր կա, բերեք Վիկիպեդիա։ Իսկ ինչի՞ չանեի կտա, այնց որ մարդը ինչի՞ կարող է այդ մարդը ով նկարի հեղինակն է, ինքը դեմ չի վերա նկարի օգտագործել։ Ես լսեմ, եթե ինքը բողոքի, եթե ինքը դեմ չի թողի, ուրեմն ինքը բեռնի։ Հա, դա ինքը ասի որ բողոքի ազատ արտոնագրով։ Որ բողոքի կանեք։ Հա, բայց այստեղ իրավական խնդիրներ կա։ Հիմա եթե այդ մարդուն նկարը, ասենք այդ մարդը մահացել է իրան ոչ մեկ ֆոտո չի արել ազատ արտոնագրով, կարաս քո դիրքում գուցե մի հատ փոքր նկար միտեղից դնես ու այնտեղ տանտագության մեջ նշես, որ բան, ես չի մտնում այդ այդ մնացած նույն լույս արտոնագրի մեջ, ես ազատ չի, հա, այդ բարձրացում է կարելի։ Դա ցավ է սկզբում չէ։ Լավ, իսկ ուրիշ բիթիներում ո՞նց է։ Ուրիշ բիթիներում էլ այսքան մի քիչ ավելի են կոմ, ասենք անգլերեն Վիկիպեդիայում շատ ավելի լայն ազատություններ կան, հա, ոչ ազատ բանկերներ օգտագործել, շատ ավելի լայն սահմաններ կան, ասենք հոլանդայում Վիկիմ ընդհանրապես չեն ընդդուր տալիս, իրական ես դրան ավելի ներողություն ավելի կողմնակից եմ, հա, որովհետև եթե դու ոչ ազատ պատկերներ չես օգտագործում, կստիպես մարդկանց, որ վերջ-վերջո իրենց բովանդակությունը հրապարակեն ազատ արտոնագրով, որովհետև կտեսնեմ, որ ասենք թե քաղաքական գործի չես, քո նկարը ոչ մի տեղ չկա Վիկիպեդիայում, այ իսկ այնպես քո հակառակորդ ուշացում կա, հա, որովհետև ինքը ազատ արտոնագրով հրապարակել է, այդ վեր բան, փոխես առաջ արտոնագիրը, կամ եթե դու ինչ-որ ֆիլմ ես թող նկարահանել կամ ձայնա սկավառակ ես թողարկել, քո նկարը չկա, հա, ձայնա սկավառակի, ուրիշի նկա, որովհետև ինքը բան ազատ արտոնագրով հրապարակել է, փոխես արտոնագիրը, դրա համար ես այդ ավելի խիստին ավելի կողմնակից եմ։ Հա, բայց եթե չկա, իրավական։ Փոխել հասարակության կարծիքը, հա, որ ամեն ինչ հիմնականներ օգտնա, պետք է պահպանել։ Ոչ, գրողը տանի։ Այն ինչը շատ բացառիկ բան է, ինչ արվեստի գործը պահպանի, հա։ Իսկ այն ինչը դու փաստագրական արժեքան չի չես ազատ արտոնագրով թողնում։ Ինչ ես ասել ուսնա։ Տես, իսկ լավ, նայերի համակարգչի նկար չկա։ Հա։ Նայերին չեմ կարա գնամ գտնեմ նկարեմ։ Ինքը մեռած մարդ չի։ Նույն է դեպքում էլի բան, փաթարությունը գործում է։ Եթե ինքը շենքա, որ քանդվել է կամ ձևափոխվել է, եթե ինքը մարդը մահացել է, դեպքում է դա արտոնագիր, այդ կանոնակարգը Վիկիպեդիա է դուլա տալիս։ Չնայած նայվին էլի ինչ-որ միտեղ երևի կլինի էլի, որ լավ ման գա։ Ինձ թվում է լավ առիթա, հա, եթե ուզում ես նայվի մասին լիարժեք պատկերացնել, լավ առիթա գնա մանարի, որտեղ ասենք հուշարձան։ Շատ ակտուալ է քո նկարը, ոչ թե 70 տարի կամ ներողություն 30 տարի առաջ նայերի։ Ես մանկուց երեխաներից վախենում եմ։ Ես ստացում եք խնել ու այլ ինչ-որ գրելու բաներ կա, չգիտեմ որտեղ անեմ ու սոցիալում, թե գնամ աշխատելու։ Լսի, առհասարակ ես այդ ձեր ֆրիլանսինգի հավաքները չեմ սիրում, գիտես ինչ է, ես մտածեցի ինքը էլի կոլեկտիվիզմ, էլի պետք է ինչ-որ գնաս, ինչ-որ մեկի հետ աշխատես, որ մի սենյակում ասենք որը քեզ հաճելի չի։ Հա, բայց նույն աչաջուրները դինաս նշկովքը բողոցին ես տարը։ Ինքը ինչ-որ մի քիչ ավելի public space է, փոխում են մարդիկ, հա, հետո իր հետ չէ, ինքը այդպես չի պարտավորում, էլ է շփում են, հա, դա հասկանում ես, ինքը ժամանցի վայր չէ, ինքը աշխատանքային վայր է։ Հա, այ հենց դա, ես ունեմ խնդիր աշխատանքային վայրերի հետ, որովհետև այնտեղ կան գրողը դանի, պետք է ինչ-որ մարդկանց հետ դու պարտադրված ես աշխատել, ու լեզու գտնել, բայց դա շատ լավ է մարդկանց հետ աշխատելը։ Կարո՞ղ ես զզվում ես այդ մարդից, կարո՞ղ ես տանը մնաս, դու իրենց հետ ընդհանուր գործ չես անում, այլ ինչ-որ անկապ մարդիկ են։ Ես կարևոր այլ ընտրանքն է, հա, ստացական տաֆիկ աշխատավայրի, իսկ քովորքինգի դինամիկ աշխատավայրը, հա, այդտեղ իր ասելություններ ունի, ոչ մի խոսք, ոչ մեկ բան կատարելություն քեզ չի փոխանի։ Պուպլակ Երևանում չկա, պուպլակ ես չեմ հասկանում, ոչ ոք չի մեռել,
Բայց ճարով ես բանի հետ էլ չեմ քշել, այն որ գնում քշում են, հավաքվում են արշավները, հա, հետալաշը, հա, դա էլ է շատ կոլեկտիվիստական, երի չի գիտեմ հետս։ Բայց իհարկե քո խնդիրը ո՞րն է հասարակ։ Ու մարդկանց միասին ինչ որ բան անել դա։ Իսկ դա նորմալ թիմ խնդիրը չէ, դա ոչ ես ստացում եմ մարդու նորմալ բնույթը։ Այսինքն մարդը պետք է մենակ է ցանը քշիչ, շասին, այդպես հավաքեն միասին։ Չէ, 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 մարդը կոլեկտիվիստական կենտրոնի չէ, ինքը պետք է ազատ ունենա ընտրի թե ում հետ է բնականաբար, թե ծանվա արշավի, ոչ ոք չէ։ Ես էլի բան, հարվածում եմ ֆրիլանսինգին, հələ։ Այս ֆրիլանսինգը ինքը շատ ավելի լավ գաղափար է, քան ինչ որ մեկի վրա աշխատելը բնականաբար։ Ազատությունները շատ են։ Կոնկրետ իմ դեպքում ես ֆրիլանսվել եմ քանի տարի, հա։ Իմ համար է կոնկրետ շատ լուրջ խնդիր է մեկը ստացած լինելը։ Իսկ ես պատկերացնում եմ, կարևոր է մարդկանց հետ շփվելը, հա։ Ես լրիվ Մաուգլի եմ դարձել, ճիշտ է։ Ես ինձ մետո գնացի մի 3 ամիս աշխատեցի այդ առաջին աշխատանքային փորձներ։ Բոլորին ինձ հարցեր էին տալիս, ես չէի կարող պատասխանել։ Ես չէի հասկանում իրանք ինչու են ինչ-որ բաներ ասում։ Ես լեզուն ես չէի հասկանում։ Ես չէի հասկանում իրանք օգտագործած բառերի մեծ մասը։ Իհարկե ժամանակ առ ժամանակ ու գուցե ամեն օր ինձ պետք է առանձին լինել ու առանձին աշխատել։ Ու այդ դեպքում նախընտրելիա գնալ սրճարան կամ coworking տարածք օրինակ։ Կամ գրադարան։ Ամեն դեպքում coworking տարածքի մարդիկ տարբեր բաներ են։ Այդ այն մարդիկ չեն հիմնականում ու հետո աշխատում ես աշխատանքի տեղը։ Իրանք մի քիչ ու։ Հա, բայց իրանք չփում են։ Ու կարաս իրանք այդ ինչ-որ պրոյեկտներ միասին անես։ Լսի, բա պատկերացնում ես Ստալինի ժամանակ։ Հա։ Բան, հետանին համար են խփում։ Համար պետք ունեն այդ, հա։ Հա, օքեյ։ Այդ թիմը լավ է իրանք բան, տեսախցիկներ են ժամանակ չունեն։ Սմբատ են օրը ասած գրել էր ինչ-որ նկարվել եմ այդ մեքենայով, հա։ Այդ գազանոցի մոտովիճնելուց կամերան ինձ նկարեց, հետանիվով էի։ Բա իրան հետանիվով նկարեց։ Հա։ Նկարա գերել եմ։ Ինչն ծարակ։ Հաստարան։ Հա, ինչու՞ մերքուրը մեր սովետական հանրագիտարանը դենք ցալ։ Մայրս ասաց բան։ Նորերս ասած բաներ սիրում ա, բան։ Դու բերդի մենք դենք թե։ Անտես վերս կունենամ։ 13 հատորը, հա։ Հա, բայց գիտես չէ ինքը ինչ ասաց, ասաց, բայց դու մա պետք մանդ մեր անցյալը, չի, բան ինքն էլ ասում ա, չէ, դու մեր ապագան։ Բայց դա ասել։ Շատ ուժեղ հումոր զգացողությունն է։ Եթե ինչ-որ մեկն էլ մեր ռուսական սովետական հանրագիտարանի ինչ-որ 40 հատորդը ինչ ու մարդեր ման գալիս որ տա։ Այս դու հետանիներին ինչի համար հիշեցի, այդ համարան ինչն էր խտելը։ Հա, ասենք այդ նույն ռենդը ինքը թրավ էլ, ինքը 24 թվին սովետից թրավ, որովհետև ինքը զգացում էր մի տեսակ գորտի պես կարող է։ Ուրիշ մարդը կլիկը ինձ մարդ կար, էլ ով թրավ, ով հույս ուներ, որ մի քիչ կլավանա։ Լսի, բայց ի՞նչ բանի մասին խոսակցություններ էին պատկերացնում ես Միկոյանի։ Հա, ինչ-որ ականջովս ընկավ։ Սերիկայի մեկն էր, Ձերժինսկում ծող կարձանդանան։ Լսի, հետոնվորդները շատ են, չէ։ Մենտեղ կամ։ Լսի, ստեղ հետոնվորդներ չէ։ Իրանք պարզապես բակ են գցեք էլ գնդակ են խաղում։ Լսի, նոր կարուսող կանգարներում ես երբեք հետարը չատանում։ Ինչի։ Ինչի, որովհետև ես հիմարություն եմ համարում, որ ինչ-որ մեկը ինչ-որ կազմակերպություն կամ բանկ սարքում կայանա տեղի, որ ունի 1 մետր երկարություն, չի դեմ 30 սանտիմետր լայնություն, ինքը կանգնացնում է ինչ-որ 2 մետրանոց գովազ դրա կողքին, հա։ Այդ իմ համար անընդունելի է։ Այդ գովազները պետք է հեքան ու իրանց վրա ստրիտ արդան։ Լսի, բայց երեք վեր ձերնուտի վերա դառնում էին։ Ինչ էին անում։ Ահա հոկտեմբերյան փողոց ո՞նց է, քաղաքը չեմ տեղրանում։ Այնտեղ բաներ, ահագին ինչ-որ հնարավոր էր, այլե, բարձրների վերա առանց թռնելով գնալ, այսինքն ինչ-որ բաներ սերկել են։ Բայց դեռ նաեւ Արշակունյանցը, այնտեղ հավոր, եթե փորձում ես մայթան գնալ, դեռ հավոր է։ Ես նույնիսկ մտածում եմ, պետք է հավաքվել մի օր, գնալ, չգիտեմ, սեմենտ բետոն արծավաս ունենալ, ինչ-որ մի քանի դույլով գնալ ու ինքներին սարքել դանդ բաներ գոնե փոքրիկ իջնել բարձրանալու համար։ Իրա ասենք ես առաջ տեսանիվների համար, հələ։ Ես առաջ Բաղրամյանով ահագին դժվար էր բարձրանալը, բայց մեկ իրանք էս մի քանի ամիս առաջ տեղափոխեցին այդ հենա հարթակը, ինչ էր։ Հա, բարձրանալու իջնելու հարթակները։ Մի կողմը գոնել, որ բարձրանում ես աջ մասը, աջ մայթը։ Գիտես, ես ջոկ չէի սպասում, որ քնք շատանում հեզանույները։ Այսինքն այն, որ պատյանը գրիմ էր, օրինակ այդ մասին, ու ինֆրաստրուկտուրա չկա բան, ասում է, ով ինֆրաստրուկտուրա ու հավար սարքեն, որ երկու հոգի քշեն, այդ նույնիսկ բան, ոչ մի ընտրող չէ զգաշարել իրանը, որ ինչ, բայց պաստարան։ Մայքը թրենդային էլ դարձով, ես չէ ասկացա ոնց, ես կապում եմ դա Վահեի հետ, Վահեի գիշերային, կոլեկտիվիստական ասենք։ Հա, գիշերային Երևանը գիշերներով, բայց նաև ինձ թվում է, որ դա այս ամառաշավը ընդհանուր արվում է, էլի։ Այս բավական քուլ գաղափար դարձել է։
Այդ ինֆրաստրուկտուրա ցտես պետքա, ասենք կենտրոնում շատ ավելի դժվար է շեղեցանել, քան ասենք հարթ, այսինքն չտար մտարամասերը։ Այդ կենտրոնում մտնում ես մի հատ բակ ու բաժնում ես, ինքը փակ է, հա։ Տարամասում շատ ավելի լավ է կապված իր հետ տարբեր մասերը հատվածները։ Կենտրոնում ուղղակի լավ է ինչ-որ ակետից բկետ հասնելու համար։ Եթե ես ուզում ես ուղղակի մոլորվել թափառը, կենտրոնը հետանելի համար հրամաչ։ Line might ունես մենակ հիմնի գլխավոր փողոցների երկայնքում։